Ay, պատերազմ, պատերազմ, չեմ ուզում հիշում պատերազմը։ Պատերազմ տեսած պատանությունն ու երիտասարդությունը մարտի դաշտում անցկացրած արդեն 90 անց վետերանները այսօր անցալում են թողել կռիվն ու կորուստները, պայքարը պսակել փառահեղ հաղթանակով։ Պատերազմի տարիների մասին էլ հիշել չեն ուզում։ 97-ամյա Հովանես Պապը Լոռու մարզպետի շնորհակալագիր է ընդունում, հետո արդեն սեղանի շուրջ պատմում թորների մասին։ Վերջին անգամ հաշվել պարզել է 16 թոր ու ծորունի։ Այն անգամ որ հաշվեցի, մի հատը թորը թորը։ Հա, այդ է ծուրը էլի, թոր, ծոր, հետո ծուր։ Հա, ինչ եմ ասում։ Հա, մի հատը դայա։ Բոլորս ձեր շնորհիվ այսօր, որ ունենք պետություն, ունենք երկիր, ունենք խաղաղ պայմաններ, ձեր արածը չենք կարող ոչ մի ձևով մոռանալ, ոչ մի ձևով բարերով նկարագրել։ Հովանես Պապը գնահատվողների ցանկում միակը չէ, Լոռու փոխմարզպետն էլ այցելել է մեծ հայրենականի մասնակից 95-ամյա Վազգեն Պապիկին։ Թույլ տվեք Լոռու մարզպետի անունից, հայրիկ ջան, ձեզ հանձնել այս շնորհակալագիրը։ Շնորհակալություն է, որ հլադեր հիշում են։ Իհարկե հիշում են, մեր հաղթանակի 75-րդ տարեդարձի կապակցությամբ, սա ձեզ Սամի փոքր աջակցություն մարզպետի կողմից, եւ ձեզ առողջություն ենք մաղթում, որ երկար լինեք մեր կողքին եւ օրինակ ծառայեք մեր մյուս երիտասարդ տղաներին։ Վազգեն Պապիկը պատերազմի տարիները լավ հիշում է, երբ ու որ տեղ է կրվել, ինչ դժվարությունների միջով անցել ու ինչպես պայքարը ավարտել հաղթանակով։ Պատերազմն էլ ուրախոր է տվել է, հաղթանակի օրը չհաշված ամենաերջանիկը եղել է երբերաման են ստացել թուրքերի դեմ կրվելու, ասում է հայը էլ երբեք չի պարտվի։ Արճակատում բանի հետ, թուրքերի հետ, ոչ մի դեպքում չեն պարտվել, միշտ հաղթել են, միշտ հաղթողանել են, վերջի 5 մարտն էլ չի հանձնվել, թեգուս են վաղ, թեգուս մի։ Լոռու մարզում 23 վետերան կա, որոնց այցելել են մարզպետարանի պաշտոնյաները շնորհակալագիր հանձնել ու դրամական աջակցություն ցուցաբերել։ Մեծ հայրենականի մասնակիցներից զատ ուշադրության կենտրոնում են նաև Շուշիի ազատագրմանը մասնակցած 34 ազատամարտիկները, այն տղաների ընտանիքները, որոնք հայրենիքի սահմանները պաշտպանելիս զոհել են իրենց կյանքը։ Իրոք դա հաղթանակ է, հաղթանակը մեր համար թանկանալու, որովհետև ձեր տղային նման տղաներն են իրենց կյանքի մտածել, դրա համար դա մեզ համար թանկ է եւ շնորհավորելու շատ մեծ արդյունք։ Մի փոքր ուշադրություն այն մարդկանց, որոնք շնորհիվ որ այդ հաղթանակները կերտվել են, եւ կարծում եմ, որ դա պետք է իրականացնել ոչ միայն տոնորերին, այլև դա պետք է լինի մշտական, եւ այդ ընտանիքները պետք է միշտ զգան պետության աջակցությունը, այն հանգամանքը, որ պետությունը միշտ իրենց կողքին է։ Մեր հաղթանակները հենց նրանց շնորհիվ են կերտվել։ Հաղթողի հոգեբանությունը մեր այսօրվա երիտասարդների մեջ հենց նրանք են ծերմանել ու այն հերոսները, որոնք ընկան մարտի դաշտում, բայց պատմություն կերտեցին ու օրինակ դարձան եկող սերունդների համար։ Դատեվ Հակոբյան, Մերձադևոսյան, Մոլորակ։